Բայց ինչքան լավ է, երբ որ դու երկրի վրա իմանաս, որ ինչ է Աստված սահմանել քո համար։ Ոնեք ինչքան լավ կլիներ, որ դուք էլ Հակոբի նման, մենք բոլորս էլ Հակոբի նման Տերից այդ խոսմունքը լսած լինենք, որ Տերն ասեց. Ես քեզ չեմ թողնի, միչև իմ սրտում եղածը քո կյանքում չանեմ, կարելի ասել, այս երկրից ես քեզ չեմ վերցնել։ Ունեք սա սրանից ավելի մեծ ուրախալի խոստում կարող է որևէ մեկը լսել Աստծուց։ Չի կարող, չէ՞։ Որին որ Աստված ասում է, որ ես քեզ չեմ թողնելու, միչև իմ որոշածը քո կյանքում չանեմ։ Գալի ասել, որ Հակոբը այս անգամ ոչ թե քար կարար գլխի տակ դներ հանգիստ քներ, այլ որտեղ էլ որ լիներ ինքը, վստահ պիտի լիներ, որ Աստված խոստմունք ունի իր համար ասած եւ անպայման պիտի դա կատարի։ Եվ մենք Աստծո խոսքի մեջ կարդում ենք, որ Տերն ասեց ի պատասխան աշակերտների հարցի, որ աշակերտներն հարցրին Տեր. Փրկվողների թիվը կարծես ինչքան կարող է լինել։ Քիչ որ են արդյոք փրկվողները։ Եվ Տերն ասեց. «Ջանք արեք, որ նեղ դռնովը ներս մտնենք»։ Ջանք արեք, որ նեղ դռնով ներս մտնենք։ Ուրեմն Սենեջ, Տերը նաև մեզ ասում է, որ իրոք այս երկրի վրա մարդկության համար որոշված երկու ճանապար կա։ Լայն է ճանապարը, որը դեպի կորուստա տանում, և շատ որ են գնացողները։ Եվ նեղ և նեղվածք է, Տերն ասեց, որքան նեղ և նեղվածք է ճանապարը, որը դեպի կյանք հատան։ Ցավոք սրտի այսօր շատ պարզ նկատելի է մի հանգամանք, որը իրապես շատ եկեղեցներում դա այդպես էլ խորությամբ չի ընկալված, այսինքն որը, այսօր մատուցվում է մի ավետարան, որ մարդկանց երբեք նեղություն այդ ավետարանը չի պատճառում։ Միայն բժշկություն, միայն փրկություն, միայն ասենք հավիտենական երջանկության, երանության, զգացողությունների քարոշչությունները, որ շուրջ բոլոր մենք լսում ենք։ Բայց որ անձնավորությունը պիտի երկրի վրա անցնի նեղություններով, ինչպես գրված է, Տերը ասեց, աշխարհում նեղություն կունենաք, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին։ Այս համարը շատերի դուրը չի գալիս։ Շատերը մտածում են, թե ինչ նեղության մասին կարող է խոսք լինել աշխարհում։ Չէ՞ որ Աստված մեզ արդեն իր ձեռքը վերցրել է և մենք ապահովության մեջ ենք։ Ինչու պետք է նեղություն քաշենք մենք։ Եվ քարոզվում է ուրիշ ավետարան, բայց գալիս է պահը, որովհետև Աստված իր խոսքի հետևում կանգնած է, և դա կապ չունի, թե որ եկեղեցում է անդամը գտնվում, Տերը իրան սկսում է անցկացնել նեղության հալոցքով։ Եվ պարզվում է, որ այդ անձը չի կարող դիմանալ այնտեղ։ Ինչի՞, որովհետև իր հավատքի թեկուս տասնյակ տարիներն ապրել է, ոչ ոք չի խոսել այդ օրերի մասին, որ պիտի լինի իր կյանքում։ Եվ ինքը պատրաստ չի ուղղակի այդ նեղությունով անցնելու, և ծանր, այդպես ասած, մի փորձություններով է անցնում, ավարտը Աստծուն է հայտնի բնականաբար։ Եվ այսպես մեզ Տերն ասում է, որ նեղ է և նեղվածք այդ ճանապարը, որը դեպի երկինք հատան։ Եվ այդպես, որ հեշտության մատների արանքով են շատ հավատացյալներ նայում սրան, դա բնականաբար իրականությանը չի համապատասխանում, և Աստված ինքը գիտի իր անելիքը յուրաքանչյուրի կյանքում, մարդկա կարող է ինքը իր ունեցվածքով օրհնված իրան համարում, կգա ժամանակ Տերը այդ ամբողջը կառնի մարդու ձեր։ Կասի, դե հիմա սկսիր ապրել իսկական հոգևոր կյանք։ Որովհետև դու միայն իմ տվածով էիր ապրում երկրի վրա և դրանով հրճվում, բայց երկնքով դու երբեք չես ուրախացել։ Իսկ երկնքով ուրախանալու համար, երկինք մտնելու համար, որպեսզի դու պատրաստ լինես, այս ամենը չես տանելու հետդ։ Այդ ճանապարհը նեղ է։ Ես ունեմ բաներ քեզ տված, բայց լրիվ թողելու ես այս երկրի վրա։ Եթե քո հավատքը դրանց վրա ես կառուցել, ապա դու կորուստ ես գնալու, միևնույն է, որովհետև դու չես հասկացել, երկինք մտնելու ճանապարհը նեղ է։ Այն չի, որ միշտ կուշտ պիտի լինես, այն չի, որ միշտ առողջ պիտի լինես, այն չի, որ շուրջ բոլոր քեզ պիտի ծափահարեն, բարեկամները քո շուրջը պիտի լինեն, մեծապատիվ պիտի լինես և այլն։ Այդ ամենը մեկ օր կվերցվի, հոբի կյանքում այդ ամենը վերցվեց, եներ, վերցվեց։ Եվ այսօր ես ուզում եմ, որպեսզի մեր ուշադրությունը դարձնենք Աստծո զավակների կյանքում տիրոջ խոստմունքին, որ Տերը իր զավակներին, որոնց նեղ ճանապարհի վրա է դրել,
ինչ է ինքը ասում։ Մինչև անդրադառնալը բուն նյութին ես ուզում եմ մի սաղմոս ընթերցել։ Եվ այսօր մենք մի երեք սաղմոս առնված են պիտի նայենք։ Ով Տեր, 93-րդ սաղմոսնա, ով Տեր, դու մեզ համար ապավեն ես ազգից մինչև ազգ, դեր որ սարերը չէին ծնված և երկիրս ու աշխարհքս չէիր ստեղծել, հավիտենից մինչև հավիտյան դու ես աստված, դու մարդին փոշի ես դարձնում և ասում ետ դարձիր մարդկանց որդիք, որովհետև հազար տարին քո առաջին ինչպես երեկվան օրն է, որ անցկացավ և ինչպես մին պահ գիշերումը։ Ջերհեղեղով ողողում ես նրանց և նրանք քուն են լինում, ինչպես խոտ, որ առավոտանց կանաչանում է, առավոտանց ծաղկում է և անցնում, իրի գունը կտրվում է և չորանում, որովհետև մաշվեցանք քո բարկությունովը և քո սրտմտությունովը շփոթվեցանք։ Մեր անունությունները դրիր քո առաջին, մեր ծածուկ մեղքերը քո երեսի լույսի մեջ, որովհետև մեր բոլոր օրերը փչանում են քո բարկությունովը, մեր տարիներն անց են կացնում ինչպես ափխ-ծփխ խոսք։ Մեր տարիների օրերը 70 տարի են, և եթե զորությունով 80 տարի են լինեն, նրանց փառքն աշխատանք է և ցավ, որովհետև շուտով է անցկենում, և մենք թրչում ենք։ Ով գիտե քո բարկության զորությունը, և քո սրտմտությունը քո վախի պես, սովորեցրում ես, որ այնպես համարենք մեր օրերը, որ իմաստուն սիրտ ընդունենք, դարձիր Տեր մինչև երբ խղճացիր քո ծառաների վրա, կշտացրում ես առավոտանց քո ողորմությունովը, որ ցնցանք և ուրախ լինենք մեր ամեն օրերումը, ուրախացրում ես այն օրերի չափով, որ տրտմացրիր մեզ, այն տարիների չափովը, որ նեղություն տեսանք, թող երևի քո ծառաներին քո գործը և քո փառքը նրանց որդկանցը, և մեր Աստծո վայելչությունը լինի մեզ վրա, և մեր ձեռքի գործերը հաստատիր մեզանում, և մեր ձեռքի գործը հաստատիր։ Սեներ Սաղմոս 2-ն ինքը Մովսեսն է, և Մովսեսը շատ լավ հասկացած լինելով մարդու կյանքի ունայնությունը, ինչպես Սողոմոնն էր հասկացել, ես մտածում եմ, որ Մովսեսը այս սաղմոսը, որ գրում էր, այդ ժամանակ 100 տարեկան չէր, ոչ էլ 120 տարեկան էր, որտեվ այստեղ խոսք է գնում դրա մասին, որ եթե տարիների օրերը 70 տարի են, կամ եթե զորությունով 80 տարի են լինեն, սա նշանակում է ինքը մի շեմի մեջ էր գտնվում, որը դեռևս չէր խոսում այն մասին, որ ինքը չգիտեր էր, որ պետք է բավական սրանից էլ երկար ապրի։ Բայց այնուամենայնիվ խնդիրը դա չէ, որ Տերը որոշեց սպեցիֆիկ, առանձնահատուկ Մովսեսի կյանքում երկար տարիներ, որովհետև անելիք ուներ իր կյանքում։ Ընդհանուր առմամբ սա բոլորին ուղված խոսք է, որպեսզի ամեն մարդ ինքը արթնանա, հասկանա, որ մարդու կյանքը խոտի ծաղկի պես է, որ այսօր կա, գեղեցիկ է, փարթամ է և այլն, բայց հանկարծ խորշակը անցնում է և իր տեղն էլ անգամ չի հիշում, որ այդտեղ բույս է եղել։ Հասկանալով ունայնությունը երկրավոր կյանքի, հասկանալով մարդու ունայնությունը երկրավոր կյանքի, մենք մեր հոգիները բերում ենք Աստծո առջև այս մարմնի մեջ և խնդրում Տիրոջը, ով Աստված մեզ իմաստավորիր, մեր կյանքն իմաստավորիր, որտեղ առանց քո ներկայության ամեն բան ունայնա և փույչ և խաբուսի կա։ Միակ բանը, որին մենք մեր ուշադրությունը ուղղում ենք, դա այն հավիտենությունն է, որ Աստված իր մոտ ունի։ Եվ վերջում Մովսեսն ասում է, որ այն տարիների չափով, որ մենք տրտմեցինք, մեզ ուրախացրու հիմա Տեր Աստված, որովհետև Տերը հակված չէ շահունակաբար տրտմություն, տրտմություն, տրտմության վրա տրտմություն մարդու ավելացնի, նա նաև որոշել է իր հավատարիմների համար լայնարձակ գնալ, և թող Տերը օրհնի, որ մենք կարողանանք իրոք վստահ լինել, որ ունենք իրոք ճշմարիտ ավարտ, և այդ ավարտը Տիրոջ ձեռքերի մեջ է, և ինչպես Տերը Հակոբին ասել, ես քեզ չեմ թողնի, մինչև որ իմ որոշածը քո կյանքում չանեմ, նույնպես այդ խոսքը մեզ ավերաբերում։ Եթե ուզում ենք համոզվել, ապա նոր կտականում մենք կհամոզվենք դրանում, որ այն խոստմունքները, որ Աստված ունի նախկինում նահապետներին տրված իր խոսքերի մեջ, դրանք բոլորը այսօր իմ և քո համար են, և թող Տերը փառավորվի այս պաշտամունքի մեջ։ Խոնարհվենք աղոթք անենք։
Իսկ ես շփոթության մեջ ասեցի, թե ես դեն գծվեցա քո աչքերի առաջից։ Բայց դարձյալ լսեցիր աղաղակից ձայնին, երբ որ ես դեպի քեզ աղաղակեցի։ Մարդը հաճախ շփոթվում է։ Իր ընթացքի մեջ շփոթվում է մարդը։ Եվ թերևս մտածի, որ արդեն Աստված իրանից հեռու է, աղոթքը իրա չի լսում։ Եվ նույնիսկ այդպիսի միտքը ընդունում, ես դեն գծվեցա քո աչքերի առաջից։ Բայց դարձյալ լսեցիր աղաղակից ձայնին, երբ որ ես դեպի քեզ աղաղակեցի։ Սիներ, միանշանակ մենք պիտի հասկանանք, որ որքան էլ մարդը իր ջարջախված վիճակի մեջ պատկերացնի, որ Աստծուց ինքը մեկտի ձգված է, դա իրականությանը չի համապատասխանում։ Աստծո խոսքն ասում է, որ Տերը ջարջախված եղեգը չի փշրի, բլբլան պատրույգն էլ չի մարի երբեք։ Իսկ դու մի դադարիր իրան կանչել։ Իսկ դու միշտ աղաղակիր։ Սիրեցեք Տիրոջը, ով նրա ամեն սուրբեր։ Տերը պահում է հավատացյալներին և ավելությունով հատուցանում է նրան, որ ամբարտավանություն է գործում։ Քաջացեք և ձեր սրտերը թող զորանան։ Դուք ամենքդ, որ Տիրոջն եք հույս դրել։ Պարզվում է, որ քաջանալու հիմնական նախապայմաններից մեկը հույսի չմարելն է։ Եթե մեկի մեջ Աստծո նկատմամբ հույսը դեռևս շատ պին ձևով այդպես պահպանվում է, ամուր ձևով մարդը կարճած է Տիրոջ խոսմունքին և հուսացած է Տիրոջ խոսմունքին, այդպիսի անձնավորությունը քաջը համարվում։ Եվ ուրեմն երբեք կարիք չկա թուլանալու, այլ ամեն ժամանակ մեր Տիրոջը պետք է ապավինես։ Հնարավոր է նույնիսկ հակառակորդը քեզ ամենատարբեր ձևերով փորձի ջախջախել, քեզանից խլել այդ հույսի, այդ ապավինության զգացողությունները, բայց դու մի պարտվի, դու միշտ ասա, որ քո Տերը կենթանի է և նա աղոտք լսող է, և մի դադարիր աղաղակել Տիրոջը։ Աստված դեպի իրան կանչողներին երբեք ու երբեք ինքը լուր չի կենում։ Եվ Սուրբ Գիրքն ասում է, հիմա վեր կկենամ, և քո բոլոր թշնամիներին քո շուրջը պատած կջարդեմ բոլորին, և քեզ լայն արձակ տեղ կկանգնեցնեմ։ Միայն դու ինձ կանչիր, դու ինձ կանչիր, և ես կանեմ այն, ինչը որ քո մտքով, քո սրտով, քո խորհուրդներով անգամ չի անցել։ Բայց դու պինդ բռնիր այդ հույսն ու ապավենությունը և աղաղակիրումի դադարիր։ Ես ուրախ եմ 116-րդ ծաղմոսը, որ Տերը լսեց իմ աղաչանքի ձայնին, որ նա իր ականջը խոնարհեցրեց դեպի ինձ, և ես իմ օրերումը կկանչեմ նրան։ Սիրելիներ, ծաղմոսներից ոչ մեկը չի գրվել հենց այնպես կաբինետներում, պարապ տեղը։ Սրանք անցել են մարդիկ, այս կյանքը ապրել են մարդիկ, և արդյունքները իրանք տեսել են։ Եվ մենք այստեղ լսում ենք, մահի լարերը պատեցին ինձ, և դժողքի վշտերը գտան ինձ, նեղություն և տրտմություն գտա ես։ Լսեք ինչ վիճակում է մարդը հայտնվել։ Բայց ես Տիրոջ անունը կանչեցի, Տեր, փրկիր իմ անձը, ողորմած է Տերը և արդար, և մեր Աստվածը գթաց է, Տերը պահում է պարզամիտներին, ես խեղճ եղա և նա ապրեցրեց ինձ։ Ով իմ անձը, ետ դարձիր դեպի քո հանգստությունը, որովհետև Տերը բարի արավ քեզ, հարդ Տիրոջը։ Տերը բարի արավ քեզ, ետ դարձիր դեպի քո հանգստությունը, որովհետև դու փրկեցիր իմ անձը մահից, իմ աչքն արտասուքից, և իմ ոտները գայթակղությունից, ես ման կգամ Տիրոջ առաջին կենթանյաց երկնումը, ես հավատացի, նրա համար խոսեցի, ես շատ չարչարվեցա։ Ես ասեցի իմ շփոթությունումը, թե ամեն մարդ սուտ է, դարձյալ մարդը շփոթմունքի մեջ, մի դեպքում Տերը իբրև չի լսում, մի դեպքում Տերը բերում է մի վիճակի մեջ, որպեսի մարդու հայացքը ինչ անի, կտրի մարդկանցից։ Աստված ուզում է քո հայացքը, որպեսի դու կտրես ամեն մարդկանցից, և միայն իրա վրա ուղես։
Ինչ հատուցան եմ տիրոջը նրա բոլոր բարության համար, որ ինձ արավ։ Փրկության բաժակը կառնեմ եւ տիրոջ անունը կկանչեմ։ Իմ ուխտերը տիրոջը կվճարեմ նրա բոլոր ժողովրդի առաջին։ Պատվական է տիրոջ առաջին նրա սուրբերի մահը։ Տեսեք, ինքն ասում է. «Մահի լարերը պատեցին ինձ»։ Երկրորդ խոսքում անձնավորությունն անցավ այդ ամենով եւ մի բան հասկացավ, որ եթե Աստված ուզենա, որ վերցնի, թող վերցնի, պատվականությունա դա։ Երբ որ մարդը հոժարվեց դրան, Տերն ասում է. «Ոչ, պիտի հիմա շարունակես ապրել, որովհետև դու հասկացար ու գնահատեցիր, որ երկրի վրա ինձ համար ամենակարևորը սա է, որպեսզի դու իմ հետ հաշտության մեջ լինես»։ «Ով Տեր, ես քո ծառան եմ, ես քո ծառան եմ և քո աղախնի որդին, դու իմ կապանքներն արձակեցիր, քեզ գողության պատարակ կմատուցանեմ և տիրոջ անունը կկանչեմ, իմ ուխտերը տիրոջը կվճարեմ նրա բոլոր ժողովրդի առաջին»։ Տիրոջ տան սրահներումը, քո միջումը, Երուսաղեմումը։ Սեներ, ես երկրավոր կյանքը հասկանում ենք, որ շատ վշտերով, տարապանքներով լի է։ Մենք լսում ենք, տեսնում ենք շատ բաներ մեր շուրջը տեղի ունեցող, բայց սրանք չպիտի վհատեցնի հավատացյալին, այլ առավել ևս պիտի զգաստանա հավատացյալը, որովհետև անբարիշտին և արդարին նույն բանը կարող է երկրի վրա պատահել, բայց Տերը արդարին այս երկրի վրայից բացի ուրիշ մի կյանք էլ է խոստացել։ Ուրեմն պինդ բռնենք մեր դավանությունը և չերերանք մեր փորձությունների մեջ։ Աստծո խոսքը մեզ ասում է, որ մեր շուրջը կարող են աջ կողմից, ձախ կողմից հազարներ ու տաս հազարներ ընկնել, սակայն Տերը մեր հետ է այս դժվար, ծանր օրերի մեջ, և քո վիճակդ երբեք համեմատելի չի լինելու մյուսների վիճակի մեջ։ Ամեն մարդ իր վիճակի և ընտրության համար հատուցում ես կյանքում սեներ, բայց մեր հույսը Տերն է, հարթ տիրոջը։ Ուզում եմ Եբրայեցիս թղթի 13-րդ գլխի 5-ից 6-րդ խոսքերը լսենք, որ ինչպես քիչ առաջ ասեցի, և դա իմ կյանքից էլ ես շատ լավ առել եմ, հասկացել եմ, երբ որ Աստված ինքը ինձ ասեց այդ խոսքերը, որ քո վարդքը ես շատ շատ մեծացնելու եմ, ես ասում եմ, Տեր, դա Աբրամին ես ասել, ոնց թե ինձ էլ ա վերաբերում։ Եվ այս վերջերս էլ, երբ որ Եբրայեցիս 13-ի 5-ից 6-ը կարդացի, Պողոս Առաքյալը իմ հարցի պատասխանը տվեց Աստծո հոգով։ Աստծո խոսքն ասում է. «Վարքն առանց արծաթասիրության լինի»։ 13-ի 5-ից. «Բավական համարեցեք այն, որ ձեռքներումդ ունիք, որովհետև ինքն ասեց, թե չեմ թողիլ քեզ և երեսից չեմ գցիլ»։ Այնպես որ համարձակ ենք ասելու, Տերն է իմ օգնականը և ես չեմ վախենալ, ինչ կանե ինձ մարդը»։ Հիմա այստեղ ինչ ասում, որովհետև ինքն ասեց, թե չեմ թողիլ քեզ և երեսից չեմ գցիլ։ Այսում է ասել Տերը։ Եթե ինչ-որ մեկին ասել է Տերը, Պողոս Առաքյալը ինչի է սա մեզ էլ ասում։ Արդյոք այս խոսքերը, որ Պողոս Առաքյալն ասում է, Աստծո խոսքի մեջ կամ էլ իր անձնական հայտնության մեջ է ստացել Տերիցը, արդյոք Տերը իրան ասել, թե չեմ թողիլ քեզ և երեսից չեմ ձգիլ։ Այդպես հասկանանք, պարզվում է, որ Ծննդոց 28-րդ գլխի 15-րդ խոսքը Պողոս Առաքյալը մեկնում է մեզ համար, իսկ այդ խոսքերը ասվել է Հակոբին, ինչպես քիչ առաջ ասեցի. «Ահա ես քեզ հետ եմ, և ամեն տեղ, ուր որ գնաս, քեզ կպահեմ, և քեզ այս երկիրը կդարձնեմ, որովհետև քեզ չեմ թողիլ, մինչև որ կատարեմ այն, ինչ որ քեզ ասել եմ»։ Պարզվում է, Պողոսն ասում է, Հակոբին ինչ որ Աստված ասել է, մեզ էլ է վերաբերում, որովհետև մենք էստեղ կարդում ենք այդ մասին, որ 13-ի 5-ում ասում է, «Որովհետև ինքն ասեց, չեմ թողիլ քեզ և երեսից չեմ գցիլ»։ Ավելին, երկրորդ օրինաց 31-րդ գլուխն են կարդում, երկրորդ օրինաց
31-րդ գլուխ 1-ից 5-րդ խոսքերը լսենք։ Եվ սա կարող է վերաբերել ցանկացած անձնավորության, ով որ արդեն Աստծո հետ ուխտի մեջ մտած ներդաշնակ ապրում է նրա հետ։ Եվ Մովսեսը գնաց և խոսեց այս խոսքերը բոլոր Իսրայելի հետ և նրանց ասեց. Ես այսօր 120 տարեկան եմ։ Այլևս դուրս գալու և մտնելու կարողություն չունեմ։ Եվ Եհովան ինձ ասեց. Դու այս հորդանանով չես անցկենալ։ Քո Եհովա Աստվածն ինքը քո առաջը կանցնի, և նա կկորցնե այս ազգերը քո առաջից, և դու նրանց կտիրես։ Հեսուն կանցնե քո առաջը, ինչպես որ Եհովան ասել է։ Եվ Եհովան նրանց այնպես կանե, ինչպես որ արավ ամորհացների Սեհոն և Ովկ թագավորներին, և նրանց երկրին, որ նրանց բնաջինջ արավ, և Եհովան նրանց ձեր ձեռքը կտա, և նրանց անեք այն ամեն պատվիրանքի պես, որ ես ձեզ պատվիրեցի։ Մարշադի, ուժովացեք և քաջ եղեք, մի վախենակ, և նրանց երեսիցը մի զարհուրեք, որովհետև քո Եհովա Աստվածը ինքն է քեզ հետ գնում, նա քեզ չի թողի և քեզ չի ձգի։ Տերը Հիսուսին ասում Մովսեսի բերանով, որ նա երբեք ու երբեք չի թողի և չի ձգի քեզ։ Հետևաբար Պողոս առաքյալը Եբրայեցիս թղթում երբ որ ասում է, նա ասում է նաև այս նույն խոսքերը, և դա վերաբերում է բոլոր Աստծուն հավատարմորեն պաշտողներին։ Նա քեզ երեսից չի ձգի։ Եվ դարձյալ Հեսուի գրքի մեջ առաջին գլխի 5-րդ խոսքում կարդում ենք. «Ոչ մի մարդ չկարողանա քեզ քո կյանքի բոլոր օրերումը դեմ կանգնել, ինչպես որ Մովսեսի հետ էի, քեզ հետ կլինեմ, քեզ չեմ թողի և քեզ անտես չեմ անի»։ Սա էլ անձամբ Հեսուն արդեն Տերից է լսում։ Եթե նա լսեց Մովսեսից, ապա այս անգամ Հեսուն անձամբ է լսում Տերիցը։ Ինչքան հրաշալի է մեր Տերը, որ ինքը միայն մարգարեի միջոցով ասված խոսքով չի բավարարվում, այլ այդ անձին էլ անձամբ այցելում է և խոսում նրա համար, և Հեսուն այս խոսքերը երբ որ լսում է, քեզ հետ կլինեմ, քեզ չեմ թողի և քեզ անտես չեմ անի։ Բայց պայմաններ կա։ 3 անգամ Տերը Հեսուի առաջի գլխի մեջ ասում է. «Միայն թե քաջացիր և զորացիր»։ Ինչի համար? Որ այս օրենքի գիրքը քո բերանից է չհեռանա, այլ գիշեր և ցերեկ նրա վրայով մտածես, որ պահես և կատարես բոլոր նրա միջի գրվածի պես, որովհետև այն ժամանակ ճանապարհները հաջողակ կանես և այն ժամանակ խելամուտ կլինես։ Ահա քեզ պատվիրում եմ, զորացիր և քաջ եղիր, մի վախենար և մի զարհուրիր, որովհետև քո Տեր Աստվածը քեզ հետ է ամեն տեղ, ուր որ գնաս»։ Օսիաներ, սա երանելի խոսմունքը, երբ որ մենք վերցնենք մեր համար։ Սա մեզ համար ագրված նաև, որ ինքը շատ պարզ Պողոս առաքյալը բերում է այդ համարը և ասում է, որովհետև ինքն ասեց, Տերը ասեց, ում ասեց, Տերը ասել է Մովսեսին, Տերը ասել է Հակոբին, Տերը ասել է վերջապես Հեսուին, և Դավիթի բերանով էլ Տերը ասում է իր Սողոմոն որդուն, որդիս, եթե դու նրա հետ լինես, նա էլ քեզ հետ կլինի հավիտյան։ Նա քեզ չի թողնի, բայց եթե դու նրան թողես, նա էլ քեզ կթողնի։ Ուրեմն սիրելիներ, խիստ կարևոր է, խիստ էական է, արդյունք հավատացյալ է իր ապրած կյանքի մեջ, Աստծո խոստմունքների վրա է կառուցում իր հավատքը, արդյունք ինքն ուրախանում է տիրոջ այս խոստմունքներով և հետևում է այն կանոններին, որ Տերը դրել է իրեն պաշտողների առջև, որպեսզի նրանք հաջողակ լինեն։ Այո, դու գետերով կանցնես, դու հրով ու կրակով կանցնես, բայց ոչ գետերը քեզ կողողեն և ոչ էլ կրակը Հակոբ, որովհետև ես քեզ հետ կլինեմ, բայց հիշիր, ես այդ ջրերից անցնելը չեմ վերցնի, ոչ էլ կրակը կվերցնեմ, դու պիտի անցնես դրանցով»։ Փարտիրոջը սրա համար ասել էր։ Նաև մենք Սուրբ Գրքում շատ լավ կարդում ենք այդ մասին,
որ երբ որ անապատում գիզողոցերը գծում էին եւ խայթում ու մեռնում էր Իսրայելը ճանապարհին, Տերը օցերը վերջարավ։ Այլ Տերը մի հատ բղնձից օձ շինել տվավ Մովսեսին, որպեսզի ամեն խայթողը նայեր այդ օձին եւ բժշկություն ստանա։ Բայց օցերը չվերցվեցին ճանապարհից։ Չվերցվեցին։ Տերը կարող էր, չէ՞, օձերը վերցնել, ամենահեշտ ճամփեն դա էր, չէ՞։ Բայց չէ, Տիրոջ նպատակն ուրիշ է։ Տիրոջ նպատակը, որ քո հայացքը միշտ իրան ուղղվի եւ ինքը Տերը Նիկոդեմոսի հետ զրույցի ժամանակ դա մեկնեց։ Ինչպես որ անապատում Մովսեսը օձը բարձրացրեց, այնպես մարդի որդին պիտի խաչը ելնի, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Մենք այս երկրավոր կյանքի մեջ, այս դժվար ճանապարհների մեջ, այս օրերի մեջ մենք հնարավոր է խայթվենք սեներ։ Հակառակորդը կրնկակող մեզ հետապնդելու է մինչև մա, ես դա շատ անգամ եմ ասել։ Սակայն մենք միշտ պիտի հիշենք, որ ունենք Տեր Հիսուս Քրիստոս, որը մեր մեղքերի համար է խաչը բարձրացել, որի Սուրբ Արյունը մինչև հիմա էլ իզորույա ցանկացած մեղքից խայթված անձնավորությանը թողություն շնորելու, որովհետև մեղքի վարձքը մահանա։ Մաման խայթոցը մեղքն է։ Եվ եթե այս երկրավոր կյանքում դու պարտվել ես, հակառակորդը քեզ ինչ որ ձևով կարողացել է իրավորոգա եթե գցել, հիշիր, որ դու կարող ես Քրիստոսի խաչին նայել եւ այնտեղ գտնել քո բժշկությունը եւ քո ազատագրումը մեղքից, կապանքներից։ Երբեք Աստված իրեն հավատացողներին գրված է իրեն հուսացողներին ամոթով չի թողել։ Եվ Տերը բոլորիս ասում. Ես քեզ երեսիս չեմ ձգի։ Եվ երբեք դու ինձանից թողված չես լինելու։ Աստծո խոսքն ասում է. Միթե մայրը չի գտա իր կատնակերման ուղին։ Միթե իր աղագի ձայնին չի լսի որ կերակրի։ Թեև նրանք քեզ թողնեն, բայց ես քեզ չեմ թողնի, ասում է Տերը։ Այս գործը Տերն է սկսել Սենյուր։ Եվ նա անշուշտ ավարտին հասնելու է։ Փառք Տիրոջը սա համար։ Եվ մեր արջև դեր ինչ էր որ սպասվում է, մենք դրանք չգիտենք, բայց ամեն վիճակների մեջ մենք պիտի իմանանք մի բան, որ դրանք հնարավորություններ են ավելի մոտենալու Տիրոջը եւ իրանից ձայն եւ խոսմունք ստանալու։ Ուրեմն թող Աստված օրհնի այս օրերի մեջ ավելի քաջանանք։ Տերը դեր օրհնություններ ունի մեզի պատրաստած։ Եթե հանգստության ժամանակներ ունի մեր համար որոշած լայնարձակ գնալու, ցնցանք ուրախանան։ Եթե դեռևս պիտի համբերենք այդ նեղությունների, չթուլանանք համբերելու մեջ։ Աստծո անունը թող փառավորվի, նորից մեր սրտերը բերենք Աստծո առաջ, գոհանանք Տերից եւ ասենք Տեր, մեզ համար ինչ որ դու որոշել ես, մենք ընդունում ենք։ Միաժամանակ հավատալով, որ դու մեր հետ ես, խոստմանդ համաձայն Եվ ասել ես երեսիս չեմ ձգի։ Երբեք ու երբեք ես չեմ ընդունելու այն միտքը, որ իմ ամենադժվար ու ցանր օրերի ու պահերի մեջ անգամ իբրև թե քեզանից մերժված եմ։ Դու միշտ քո ուշադրության կենտրոնում ես ինձ պահում։ Եվ յետքը բարիք պիտի անես ինձ։ Թող Տերը փառավորվի։ Աղոթենք ու փառավորենք Երասուն Պարոն։